Մեծ Բրիտանիա յարդգործնախարարությունը հայտարարել է, որ Իրանում գտնվող բրիտանացի դիվանագետների վերադարձը Լոնդոն այս պահին երկրի թիվ 1 առաջնահերթությունն է։ Միաժամանակ ԱՄՆ-ի պետքարտուղար Հիլարի Քլինթոնը երեքշաբթի օրը Թեհրանում բրիտանական դեսպանատան վրա հարձակումը որակել է որպես թշնամական քայլ միջազգային հանրության դեմ։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Դեյվիդ Քամերունն իր հերթին ասել է, որ այս գործողությունների արդյունքում Իրանին լուրջ հետևանքներ են սպառնում։ Թեհրանում տեղի ունեցած հարձակումը կապվում է Իրանի միջուկային ծրագրին ի պատասխան Մեծ Բրիտանիայի այդ երկրի նկատմամբ կիրառած պատժամիջոցների հետ։ Լոնդոնում բացի դիվանագիտական սկանդալից մի շարք ներքին խնդիրներ են առաջացել համատարած գործադուլների արդյունքում։ Բողոքի այդ գործողությունները սկիզբ են առել կառավարության կողմից շուրջ 185 միլիարդ դոլարի հասնող կրճատումների պատճառով, ինչի արդյունքում նախատեսվում է նվազեցնել կենսաթոշակները և ավելացնել աշխատանքային ժամերը։ Բրիտանական արմիությունները կոչ են արել մոտ 2 միլիոն մարդկանց միանալ գործադուլին, ինչի արդյունքում խախտվել է մի շարք դպրոցների, հիվանդանոցների, օդանավակայանների և նավահանգիստների բնականոն աշխատանքը։ Սիրիայի իշխանությունները հայտարարել են, որ պատրաստվում են ազատ արձակել վերջին մի քանի ամիսների ընթացքում ձերբակալված 900 ցուցարարների։ Զուգահեռաբար երկրի մի շարք շրջաններում շարունակվում են բախումները նախագահ Բաշար էլ-Ասադի հրաժարականը պահանջող ցուցարարների և անվտանգության ուժերի միջև։ Մասնավորապես հարավային Դերա նահանգում բախումներ են եղել բանակի գործող ներկայացուցիչների և ենթադրաբար դասալիքների միջև։ Անհանգստությունները շարունակվել են նաև Հոմս քաղաքում։ Իդեպ նախորդին Թուրքիայի իշխանությունները հայտարարել էին, որ սառեցնում են երկրում առկա սիրիացի պաշտոնյաներին պատկանող ֆինանսական ռեսուրսները, քանի դեռ վերջիններս չեն դադարեցրել բռնությունները։ Միջուկային էներգիայի զարգացման տեսանկյունից առաջընթաց է արձանագրել նաև Հյուսիսային Կորեան։ Այս մասին երկրի իշխանությունները հայտարարել են էլեկտրաէներգիա ստանալու նպատակով ատոմակայան կառուցելու իրենց նպատակների մասին խոսելուց 1 տարի անց։ Արևմտյան շատ փորձագետներ անհանգստացած են, որ կառուցվող ատոմակայանը ուրանի հարստացման կարողություններով հնարավորություն կընձեռի ատոմային ռումբ ստեղծել։ Պաշտոնական Փխենյանը փաղ նպատակներով միջուկային էներգիա ստանալու իր իրավունքը համարել է ազգային ինքնիշխանության նշանակության խնդիր։ Լոս Անջելեսի ոստիկանությունը գրավենք Wall Street-ը խմբից ավելի քան 200 ցուցարարների է ձերբակալել։ Ձերբակալություններն իրականացվել են Լոս Անջելեսի քաղաքապետարանի շրջակայքում կես գիշերից քիչ անց, որտեղ վրանային քաղաք էր գոյացել վերջին 8 շաբաթների ընթացքում։ Քաղաքապետարանի այս որոշումը հիմնավորվել է նրանով, որ շուրջանանստացույցերն ազդել են տարածքի սանիտարահիգիենիկ պայմանների վրա, ինչպես նաև քրեացին իրավիճակ ստեղծել։ Համանման ձերբակալություններ են իրականացվել նաև ԱՄՆ-ի արևելյան ափի Ֆիլադելֆիա քաղաքում։